ցանկացած հերապոխությունից հետո, երբ ժողովուրդը ինքը այսպես իրապես սիրո եւ համերաշխությամբ, չգիտեմ, հանդուրժողականության բարձրաստիճանով կարողացավ փոխել իշխանությանը, ինքը պիտի շարունակի այս գործընթացը, որտեղ Ռուսաստանյան մենակ չէր ընդդեմ անում, լիքը շենշակ։ Ես կարծում եմ, որ անպայման կշարունակվի եւ այսօր Գյումրիում էլ է շարունակվում։ Այդ ճիշտ է։ Գյումրիի Շիրակի պետ համալսարանի բանը, ռեկտորը, ինչ ասեմ, գործադիր Մարմինը, ինքը կարծում է, դեռ կարծում է, դեռ որ ինքը անձեռնմխելի է, բայց անձապես շատ մեծ սիրով ու հանդուրժողականությամբ, շատ մեծ, ինչ որ բանից հարթակից անդամներ կոչանում, այդ սիրով իրեն գնալեմ ընդերից բանդեմ։ Եվ ցանկացած մեկին, այսօր Ազիզյանին ես գրել եմ, ասում ցավում եմ դիկին Ազիզյանին, իսկապես ցավում եմ, որտեղ դուք ոչ մի քայլ չարեցիք, որ այսօրը չգա ձեզ համար։